Շամշանգետքոմը հայտնում է, որ դեկտեմբերի 13-ին ավտովթար է տեղի ունեցել Երևան քաղաքում։ Ժամը 18:40-ի սահմաններում Ագաթանգեղոսի փողոցում բախվել են Խորեն Լևոնյանի վարած Սուզուկի մակնիշի և Աննա Տաղրամանյանի վարած Տեսլա մակնիշի ավտոմեքենաները։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով կարճ ժամանակ անց Սուզուկիի վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Դեպքի վայր են ժամանել Հայաստանի Հանրապետության ոստիկանության Պարեկային ծառայության Երևանի գնդի 4-րդ գումարտակի 2-րդ վաշտի Պարեկ Հովանես Մարտիրոսյանն ու կրտսեր Պարեկ Խորեն Ախլոյանը։ Վթարի փաստով Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Շամշանի տեղեկություններով վարորդները ենթարկվել են սթափության փորձաքննության, Տեսլայի վարորդը եղել է ոչ սթափ, իսկ Սուզուկիի վարորդը, հայտնի դերասան Խորեն Լևոնյանը, եղել է սթափ վիճակում։ Դերասանի առողջական վիճակի մասին կհայտնենք ավելի ուշ։